Գալու է մի վիճակ, որ աշխարհաքաղաքական խառը վիճակի ժամանակ մի օր նստի Պուտինը Տրամպի հետ խոսա, ասի՝ դե լավ, Ուկրաինայում ես հարցը զիջում եմ, Կովկասն էլ դե իմն է, չէ՞, դե դու ես կանգնել ասել, դե Կովկասը Ռուսաստանի ազդեցության գոտի է։ Այսինքն դուք հասկանում եք, որ Նիկոլ Փաշինյանը ոչ թե մենակ իր գլխին կարող է սարքի, մեր երկրի գլխին սարքի։ Այսինքն շատ է ինքը տարվել, ոգևորվել 21 թվականը կրկնելու 26 թվականին, որ էլի մեր հակառակորդը Ռուսաստանն է։ Մի մոռանա, որ Թրամփը կարող է գործարքի գնա Պուտինի հետ, այսինքն երկրի ներսում մի ոչնչացնի այն հարթակը, որ մենք խոսենք, որ Հայաստանի ապագան սա է, ու Հայաստանը պետք է քաղաքակիրթ ընտանիքի անդամ լինի։ Ասպես չէ, չէ, դուք մի խառնվեք, սպասեք, մենք կռիվը գնա բանի ռուսամետների հետ, երբ որ ամբողջ օրակարգը ռուսամետներով լցրեցիր, մի օր ուղղակի Պուտինը կգնա Թրամփի հետ գործարքի, եւ այս տարիների չարչարանքն ու այս ամեն ինչը հօդս կցնդի։